Արգել դատարան շատ կարճ արձագանք եմ նախ դատարանին դիմելով եւ դատարանի միջոցով պաշտպանության կողմին դիմելով ուզում եմ մի կարևոր բան ասել շատ։ Ես ընդհանրապես մարդկանց շատ հազվադեպ եմ վիրավորում եւ դա անում եմ բավականին լուրջ ցանրակշիռ փաստարկների պայմաններում։ Եվ եթե վիրավորում եմ, դա անում եմ շատ ուղիղ։ Ես չեմ կարող պատճառ ունենալ պարոն Ալումյանին վիրավորելու։ Եվ հետևաբար խնդրում եմ իմ տերմինների մեջ հատկապես իրեն ուղղված վիրավորանքներ չգտնի։ Պրիմիտիվը նույն պարզունակն է, պարզը, այսինքն փաստարկման մակարդակով ոչ բարձրը, այսպես ասեմ։ Եվ նույն կերպ ձեր միջոցով ուզում եմ հասնենք նրան, որ Արմեն Գևորգյանը ևս չկարծի, թե իրեն վիրավորում են եւ ինքը թույլ չտա վիրավորական արտահայտություններ։ Ես հիշողության երկարությունն ու կարճությունը կամ ուրիշ բանի երկարությունն ու կարճությունը չեմ չափի, բայց կասեմ ուղիղ, որ իր փաստարկները իմ փաստարկների հետ որևէ առնչություն չունեին։ Առնվազն իմ ասածը շատ սխալ էր ընկալվել, դա չգիտեմ ինչից էր։ Ես ընդամենը ասել էի, որ այն դեպքում, երբ որ օրինակ դուք մի հատ թույլ չտայիք իրեն գնալ երկրից, հետո թույլ տայիք գնալ երկրից, կամ որևէ գործողություն, միջնորդություն, սկզբից չբավարարեիք դրան նմանը, հետո բավարարեիք, ձեզ ինքնաբացարքի միջնորդություններ ներկայացվելու։ Ես չեմ առաջարկել պատմել այստեղ այդ միջնորդությունը մերժելուց հետո վերակնիչ դատարանում դրա դատավարական ընթացքը։ Իսկ դրա դատավարական ընթացքը բավականին հետաքրքիր էր։ Այո, Էրիկ Ալեքսանյանի մի բողոքը վերակնիչ դատարանը վարույթ ընդունեց, համանման իրավիճակում մեր բողոքը վարույթ չընդունեց, ասելով, որ դա բողոքարկման ենթակա չի։ Իսկ Էրիկ Ալեքսանյանին ընդունեց վարույթ ու բեկանեց այդ դատական ակտը։ Իրականում բավականին հետաքրքիր էր, բայց սա իմ ասածի հետ ընդհանրապես ոչ մի կապ չուներ։ Ինչ վերաբերում է հորս կողմից ներկայացված ինքնաբացարկներին եւ հետո մասնագիտացումը փոխելուն, ես ինքնաբացարկների մասին ճիշտ ասած տեղեկացված չէի, բայց քանի որ գլխավոր դատախազի տեղակալը, բացի կոնկրետ գործով լիազորություններ դատավարական անմիջական իրականացնելուց, նաեւ դատավարական վերահսկողության, դատախազական վերահսկողության լիազորություններ է իրականացնում եւ ցանկացած դատավորի վարույթում քննվող քրեական գործով ես օրինակ կարող եմ տված լինել ցուցումներ եւ իրականացրած լինել վերահսկողական կամ հսկողական լիազորություններ, այս դեպքում հատկապես վերահսկողական։ Այդտեղ այդպիսի մտահոգություններ կարող են լինել եւ մասնագիտացումը փոխել եւս պայմանավորված է եղել նրանով, որպիսի յուրաքանչյուր գործով այդ հարցը չքննարկվի եւ դա հաշվի առնելով հայրս որոշել է փոխել մասնագիտացումը։ Սա այսօր դատարանում քննարկված հանգամանքների հետ ուղղակի կապ չունի։ Ինչի՞, որովհետև ձեր եւ պաշտպանության կողմի տարբեր ներկայացուցիչների կամ նրանց հետ կապված անձանց, օրինակ Թամարա Գևորգյանի հետ հարաբերություններ ունենալ կամ չունենալը ոչ մի կերպ չի համադրվում այդ իրավիճակի հետ։ Պաշտպաններից, եթե չեմ սխալվում, Լուսինե Սահակյանը ասաց, որ համաձայն է, որ դա ինքնին ոչինչ չի ենթադրում, եթե ձեր գործողությունները չվկային ձեր կողմնակալության մասին։ Հիմա ձեր կողմնակալության մասին վկայող գործողությունները որոնք էին, որ 3 տարի բոլորից հարմարեցված ժամը չփոխեցիք։ Ընդամենը ասածս դա է, որ ամեն ինչի մեջ փորձի արվում գտնել բացասական վերաբերում, երբ որ դրական իրենց օգտին որոշում է կայացվում, դա չի արձանագրվում, երբ որ որևէ անգամ այլ որոշում է կայացվում, դա միանշանակ ներկայացվում է որպես ոչ թե ձեր դատավարական անհամաձայնություն, այլ ընդամենը ձեր անբարյացակամ վերաբերում պաշտպանության կողմի նկատմամբ։ Իսկ այդ հարցը չի առաջանում, ինչի դուք մեկ դրական վերաբերմունք ունեք, մեկ բացասական։ Սա կարծում եմ պատասխանում է բոլոր հարցերին։ Այսքանը։ Ավել դարձան, մեկ նախադասություն։ Շատ-շատ պրիմիտիվ բան եմ ասել իրականում, կարծում եմ նաև շատ հեշտ ընկալելի կլինի։ Հնարավոր է դեպք, երբ որ պաշտպանության կողմում են իրավունք ողոքարկել ինչ-որ կոնկրետ դատական ակտ, դատախազությունը չունեն, դա շատ նորմալ է։ Որովհետև պաշտպանության կողմը գործում է այն սահմաններում, ինչ արվել բաժքի օրենքով, դատախազությունը գործում է այն սահմաններում, ինչ ներիազորություն ունի։ Պաշտպանության կողմի համար ուղղակի օրենք կիրառել են սահմանադրության և հարթ իրավունքների եվրոպական կոնվենցիայի նորմերը, պաշտպանության իրավունքի առանձին տարերան վրա
դատախազության համար դա դիրավելի չէ։ Դրա համար արդի դատան։ Քանի որ հնչեց այդ միտքը, ձեր շնորհով ինձ ճավելի կարելի մինի այն կողմի համար, այո, դա հնարավոր է, դա օրինաչափ։ Շատ հաճելի։ Ահա երկար բան չունեմ ասելու, անկեղծ ասած, այսինքն դրական ու ոչ դրականը ո՞րն է որոշումների։ Իմ ընկալումով կա օրինական և ապօրինի որոշում։ Եվ մենք այդ որոշումներին այդպես ենք վերաբերել մինչև հիմա։ Ուզում եմ տեղեկացնել, եթե էլի փորձենք հիշենք, այս ամբողջ դատավարության ընթացքում իմ կողմից ներկայացված որևէ միջնորդություն հենց չի բավարարվել։ Տարբեր պատճառաբանություններով, կամ հետաձգվել է, կամ մերժվել է, կամ թողնվել է առանց քննության։ Օրինակ փետրվար ամսին 4-ը դիմում ենք ներկայացրել Հայաստանից դուրս գալու խնդրանքով աշխատանքային անհրաժեշտություն ձեռներով, ոչ մի դիմումին ընթաց չի տրվել։ Հիմա դրական է, բացասական է, դրա համար հարգելի դատավարության մասնակիցներ, ես առաջարկում եմ ոչ թե դրական բացասականիով նայենք, այլ օրինական կամ ապօրինի տեսակետից նայենք։ Իմ մասով պարզապես տեղեկացնեմ, որ հələ այս երկու տարվա ընթացքում դրական, այսինքն օրինական որոշում դեռևս ես չեմ տեսել։ Միջնորդությունների քննարկումն ավարտված է դատարանի հրամանատարության սենյակ դատական արտադրությունը։ Դատական ակտը կհրապարակվի այսօր ժամը 16-ին։ Ich habe mir nur ein bisschen Spaß gemacht.